սլավոնական համասան գործեր տվեց, ընդունվեց իրավաբան, իրավագիտության բաժին, կես տարի սովորեց առաջ կիսամյակը ու մեկնեց ծառայության։ 2019 թվականի հունվարի 16-ին զորակոչվեց բանակ, ընկավ Արցախի Հանրապետություն, ամբողջ ծառայությունը պետք է այնտեղ անցկացներ, մեկնեց զորամաս, Ստեփանակերտի ծորի զորամասը, ամբողջ ծառայության ընթացքում ոչ մի տրտունջ, ոչ մի բողոք, 2020 թվականի օգոստոս ամսին գնաց սերժանտական կուրսերի, հուլիս ամսին կներեք, սերժանտական կուրսերի, կրտսեր սերժանտ ստացավ, հաշվարկի հրամանատար օպերատոր, ձանգեց, ասաց, որ ես էլ եմ ստացել սերժանտի այդ կոչումը, 27-ի առավոտյան ես համացանցից իմացա, որ պատերազմը սկսել է, բայց իրան չէի կարողանում միանալ, հենց առաջ իրոպեց ինչ իմացա, որ պատերազմը սկսել է, հեռախոսը անհասանելի էր, ինքն էլ գիտեր իմ բնավորությունը, որ ես խառնվելու եմ իրար, անհանգստանալու եմ, երեկոյան ժամը 6-ի կողմերն էր, եթե չեմ սխալվում, զանգեց, ու այնպես խոսաց, որ իբրև ոչ մի բան չկա, ամեն ինչ նորմալ է, դե հարցրեցի ուր է, որ տեղ է, ասեց, մամ, հանգիստ տեղ է, ապահով տեղում եմ, ու ոչ մի բան չասեց, չասեց, որ հենց առաջորդվանց իրան գնացել են Հադրուտ ու մասնակցում են մարտական գործողությունների, այլ ինքը իրան այնպես էր պահում, որ ամեն ինչ շատ նորմալ է, ինքը ոչ մի գործողության չի մասնակցում, համարյա ամեն օր խոսացել եմ, համարյա ամեն օր զանգել է, որ օրը, որ չի կարողացել զանգել, հաջորդ օրը առավոտ շուտ է զանգել, որ ամեն ինչ նորմալ է, ու ես իրան խնդրել էի, գոնե մի վարկյանով մենակ զանգի ու ասա, որ լավ է, սու վերջ, ինձ ուրիշ բան պետք չի, շատ հարցեր չեմ տվել, քանի որ գիտակցել եմ, որ դրանով կվտանգեմ իմ ու մնացած երեխեքի անվտանգությունը, դրա համար երկար չեմ խոսացել, հոկտեմբերի 25-ին երկու նկար իրանից ուղարկեց, այդ օրերին գնացել էին մի օրով հանգստանալու, այսինքն իրենց կարգի բերելու, երկու նկար ուղարկեց, որը որ վերջի հուշն էր իրանից, ու դրանց հետո իմացա, որ քարին տակ են գնացել, իրանց ճոկատը, իրանց դասակը ավելի շուտ գնացել է քարին տակ, քարին տակում ամսի 5-ին քարին տակից պետք է նահանջեն երեկոյան ժամ 7-8-ի սահմաններում, ու ասել, որ նահանջում են, ես իր անհանգստությունից հասկացա, որ լուրջ բան է կատարվում, հետո իմացա, որ մի հատ ավտոմատով իրանք հազիվ կարողացել են տեղից դուրս գան, ու ասեցի, որ կողմ եք գնում, ուր եք հասել, ինձ ճիշտն ասա, առաջի անգամ էր, որ ես այն մայրական զգացմունքներս ցույց տվեցի ու իրան խնդրեցի, որ շատ զգուշ լինի, որովհետև չգիտեմ, միշտ իրան ավելի տենց դուխ եմ տվել, միշտ անդած սենց ուրիշ ձև եմ խոսացել, բայց այդ օրը երևի զգում էի, չգիտեմ, խնդրեցի, որ իրան շատ լավ նայի ու ինձ գոնե հասկացնի, որ կողմ են գնում, ասեց, արդեն ասֆալտի վրա ենք ու հասկացեց, որ Ստեփանակերտի կողմ պետք է գնան, ասեցի, որ հասնես, խնդրում եմ, գոնե գրի կամ զանգի, չէին գնացել Ստեփանակերտ, մնացել են այդ ճանապարհի վրա, իրանց դասակից 8 հոգով էին եղել, դասակի հրամանատար ու 7 զինվոր, հաջորդ օրը ամսի 6-ին էլի խոսացի հետը, ասեց, որ նորմալ է, հանգիստ տեղ է, բայց գիտեմ, որ այդ օրն էլ են ինչ-որ բոյ եղել է իրանց մոտ, հորեղբայրը ասեց, որ շատ մի անհանգստացի, իրանք արդեն մենակ չեն, ամսի 6-ին իրանց էր միացել մոբի զորքը ու Հադրութի 5-րդ բատալյոնը, ասեց, մենակ չեն, մոտ 200-300 հոգի մարդ կա, հանգիստ տեղի տղերքը մենակ չեն, ու ամսի 7-ի առավոտյան 10:30 կամ 11:30 էր, զանգեց, մամա, ամեն ինչ լավ է, տոշնի է, ասի, լավ, կարևորը զանգել ես, ու անջատեցի, ես էլ աշխատանքի էի գնում, ժամը 3:07-ի կողմերը արդեն մեր ընտանիքում այդ անհանգիստ վիճակներ, որովհետև հորեղբոր տղան զանգել էր, ասել էր, որ Հակոբ հեռախոսը անհասանելի է,
Հետո պարզեցի, որ Հակոբը դրանից առաջ զանգել էր, ասել էր, եթե մի քանի ժամից չզանգեմ, տնեցիքի մի բան կխաբես, կասես, ու դե քո տղան էլ էր զգացել, որ ինքը շատ խառը վիճակների մեջ է, այդ ձայները, այդ իրանց էլի նույն այդ վիճակը։ Ու դրանից հետո, երբ որ արդեն սկսվեց այդ փնտրտունքները, մեր հետաքննությունը մեր կողմից, ծնողների կողմից, փորձեցի հասկանալ իր հետ ով ա եղել, տղաների անունները ճշտեցինք, սկսեցինք փնտրել ծնողներին, ու հերթով իմացա իր դասակի տղաները, ովքեր են եղել։ Այդ ընթացքում արդեն իր դասակի ընկերներից երեք տղաներին ուղարկավորեցին նոյեմբեր ամսին, Հակոբին չէին գտնում, եղբայրս ամսի 10-ից Արցախում էր, այդ Շուշիի ճանապարհին, հենտեղի այնի աշխատակիցների հետ մեր երեխաների մարմիններն էին իջացնում, ու խոսում է, ասեց Հակոբը մեջները չկա, ինքը իրանց մեջ, ուրեմն կամ անտառներով փախել է, ենթադրում ենք, որ անտառներն է մտել, մնաց մինչև դեկտեմբեր ամիսը, դեկտեմբերի կեսերը եղբայրս մնաց այնտեղ փնտրելով, անտառները մտնելով, նայելով, հասկացանք, որ անտառներում էլ մարդ չի կարա լինի։ Հունվարին, արդեն հունվարի 25-ին մեր հարևան երկիրը 31 մարմին փոխանցեց մեզ, Արցախին այսինքն, որի մեջ որ Հակոբն է եղել, ու փետրվարի 17-ին ԴՆԹ-ով հաստատվեց, որ Հակոբը այդ երեխեքի մեջ է եղել։ Դրանից հետո արդեն պետք է հասկանանք, որ երեխեքին դավաճանել է իրանց դասակի հրամանատարը, մենակա թողել, երկու զինվոր իր հետ են եղել այդ ժամանակ սնայպերից, մեր տղաներին խփել են, մեր Վարդանը վիրավորվել է ու զոհվել է, իսկ Հայկոյին մինչև օրս չեն գտնում, անհետ կորած է։ Դրանց հետո դասակի հրամանատարը դարձավ անհասանելի, ոչ մի ձև կապի դուրս չէր գալիս, բայց մենք իմացանք, որ ինքը արդեն ցերեկը դուրս էր եկել այդ տարածքից ու ապահով վայրում էր։ Հակոբը 5:30-ի կողմերը զանգահարելա հրամանատարից, խնդրելա օգնություն, ասելա, որ շրջափակման մեջ են, թե ինչու չեն կարողացել օգնությունը հասցնեն, այդ ինչու-ի պատասխանը չգիտեմ, ինձ ոչ մեկ այդ հարցի պատասխանը չի տալիս, բայց իրանք լսել են, որ այդտեղ արդեն թուրքերը մոտիկացել են, շրջափակման մեջ են եղել։ Հայ, ասել են Հակոբը տեղից փորձի անտառներով դուրս գաս, Հակոբը ասել է, բավաղը ոնց եմ նայելու ձեր աչքերի մեջ, ընկերներ, համ ինքնա վիրավոր եղել, համ իր ընկերները, Նարեկն ու Կարենը եղել են ոնց որ մյուս թևի վրա, ինքն ու Միսակը եղել են այս թևի վրա, 8 հոգուց դասակի հրամանատարը եւ 6 ամսվա ծառայող Միսակը, իրանք ընկերներով ոնց հասկացա, բոլորն էլ պայմանավորվել էին, որ պետք է իրար մենակ չթողնեն, դա արդեն ոնց որ հերթով իրանց խոսքերից ու պահվածքից ենք հասկանում, իրանք մենակ չթողեցին իրար, իսկ մեր դասակի հրամանատարը մենակ թողեց տղաներին, ու երբ որ իրանց զանգե ասել էին հետ արի տղերքին շրջափակումից անի, ասել էր, ես վախենում եմ հետ կամ, բայց մեր տղերքը չէին վախենում, իրան զանգել են, տղաներից մեկը զանգել էր եղբորը, ասել էր, որ շրջափակման մեջ եմ, երեք տեղից վիրավորված, հրաժեշտ էր տվել, զանգել էին այդ Հայկին, ասել էին, որ հետ արի տղերքին հանի այդ շրջափակումից, ասել էր, ես վախենում եմ, այդ չեմ գնա։ Հրամանատարը ամսի 7-ի ցերեկն է դուրս եկել այդ տարածքից, քրեական գործահարուցված իր վրա մի քանի հոդվածով և մարդկային կորստի և տեխնիկայի կորստի մասով և իր պարտականությունը չկատարելու մասով։
Քնությունը դեռ շարունակվում է, քանի որ տուժողները շատ են, մի քանի դրվագով այն քանցնում։ Դեռ ընթացքի մեջ է, դեռ մեզ ինֆորմացիա չեն տվել, բայց խոստացել են, որ ամեն ճորենքի սահմաններում պարզվելու է և պարզաբանվելու է։ Հիմա սպասում ենք քնիչների որոշմանը, քնիչների և դատարանի որոշմանը, տեսնենք ինչ կասում։ Վիրավորը եղել թևի ձեռքից, իսկ հրազնային վիրավորումը եղել է ուզի տակ։ Բավականի մեծ ջինտեխնիկա ոչնչացրել, դա հրամանատարներն են ասել, և նաև մարտական ընկերներից մեկն էր ասել, որ հենց ոնց որ հաջորդ օրը պատերազմի, ասում է տարբեր դիտակետներում են եղել, տեսանք, որ բան է խփվել, այդ BMP, հարցրեցին ով է խփել, ասացին Հակոբը, հետո հաջորդը նորից էլի Հակոբը, ասաց դրանց հետո հաշիվը կորցրեցին, թե քանյած բան ենք խփել, հրամանատարներն էլ ասացին, որ խփելը դեռ հադրութում էին, երբ որ այդ հադրութում էին, Հակոբը ասաց տղուտ, շքանշանի են, հերոսի շքանշանի են ներկայացնելու, ասի ինձ ոչ մի բան պետ չի, ինձ պետքա, որ դու գաս, դու սենց էլ նենց էլ իմ հերոսն ես, հետո արդեն միրանց հրամանատարներն էլ ասեցին, որ դուք հերոս տղա ունեք, համ լավ կռվել են, համ չեն վախեցել, ու հետո արդեն այդ մարտական ծառայություն և արության համար շքանշաններով պարգևատրեցին այդ մարդը։ Սեպտեմբեր ամսին զորամասից հրավեր ստացանք ծնողներով, որ մեր տղաների համար անկյուն են բացում, հենց երրորդ գումարտակի այդ տղաների համար, ես գիտեի, որ դժվար ճանապարհ եմ անցնելու, բայց միջև էլ ինձ խոսք էի տվել, որ պետքա ես իմ տղայի ճանապարհով անցնեմ, ու ասեցի, ինչ գնով է լինի, պետքա գնամ։ Այդ օրը գնացինք այդ ճանապարհը, որտեղ որ այդ նկարները համացանցում, որ տեսել է, ես արդեն պատկերացնում էի այդ ճանապարհը, ու այդ անցնելուց էլ այդ զգացումը խոսքերով արտահայտելու չի, թե ինչերի միջով անցա ու ինձ զգացի, ու այն վայրը, որտեղ որ իմ տղան է եղել, եղբայրս ցույց տվեց այդ վայրը։ Դժվար էր այդ ճանապարհը անցնել, երբ որ քեզ նույնիսկ չի թույլատրվում տեսանկարը հանել, քանի որ կողքից մեր հարևանները թույլ չեն տալիս փակագծերի մեջ։ Դժվար էր նայել այդ ճանապարհին, դժվար էր նայել ոնց են կանգնած այդ ճանապարհի վրա, թշնամին կանգնած ու այդ շպիտով նայում են այդ տեղով անցնող դառնողներին և մի խոսքով զորամասում անկյուն էին բացել մեր տղաների համար, ինչի համար, որ էլ ինչ-որ մի փոքր սփոփանք, որ մեր տղաներին կհիշեն։